Ամփոփելով անցնող տարին նշենք, որ եղավ սպորտսմենների ավտոսպորտսմենների համար բավականին հագեցած տարի բոլոր տեսակի մրցաշարերում, թե ծանր մեքենաներով, թե լեռնային պայմաններով, թե ուղիղ տարածքների վրա, դրանք բոլորը իհարկե ունեն իրենց, այսպես ասած, գիտական անունները, դրիֆտ եւ այլն եւ այլն, բայց ասենք իմ համար ավելի պարզ է այդպես ասելը, եւ կարծում եմ, որ մենք որպես նրան սպորտսմենների այդ միջոցառումների հովանավորներ, մենք եւս ունեցանք բավականին այսպես հագեցած տարի։ Ես ցանկանում եմ, որ եկող 14 թիվը այդ իմաստով լինի ավելի հագեցած, ավելի բազմաժանր, որպեսզի մարդիկ կարողանան ավելի լավ դրսևորել իրենց, թե սպորտսմենները եւ թե ակումբները հատկապես, որովհետեւ ակումբների միջոցով է սարգանում այդ ավտոսպորտը Հայաստանում։ Կարծում եմ, որ ֆեդերացիան էլ կունենա, ավտոֆեդերացիան էլ մյուս տարի շատ ավելի ակտիվ կլինի եւ կարողանա կազմակերպել ավելի լավ եւ գեղեցիկ միջոցառումներ։ Մի բան է, երբ որ միջոցառումները անցկացվում են եւ կատարվում են շատ լավելնում, մի բան է, թե դա ինչպես է ներկայացվում։ Այդ ներկայացումները հասարակությանը, այդ ներկայացումները կարծում եմ, որ հաջողությամբ իրականացնում է ավտոդրայվ հաղորդաշարը, եւ ավտոդրայվին արդեն ցանկանում եմ ավելի մեծ միջոցառումներ նկարահանելու հնարավորություն, ավելի մեծ աուդիտորիա եւ ավելի շատ փորձի հավաքում։ Կարծում եմ, որ պետք է նաև մենք, այսպես հովանավորները, այս ավտոսպորտի եւ մասնավորապես նաեւ ավտոդրայվի, պետք է կարողանանք նաեւ ստեղծենք պայմաններ պրոֆեսիոնալիզմի ավելի բարձացման համար, որը ծառայում է բոլորին, այդ թվում նաեւ հեռուստադիտողին։ Օգտվելով առիթից, որ մենք նոր տարվա նախամուտին ենք, ուզում եմ շնորհավորել թե ավտոսպորտի բոլոր ներկայացուցիչներին, թե ակումբներին, թե ավտոֆեդերացիային հանրապետության, եւ նաեւ մասնավորապես ավտոդրայվի հեղինակներին եւ նկարահանող խմբի անդամներին, բոլոր նրանց, ովքեր ինչ որ մի ձեւի մասնակցություն են ունենում ավտոսպորտի զարգացմանը։ Շնորհավորում եմ նաև գալիք նոր տարին մեր բոլոր հեռուստադիտողներին։